Համեմատում ենք թոփ 4 հայտնի պանրիկներ։ Առաջինը սկսում ենք հայտնի Մարիաննայից։ Եթե դուք էլ պանրիկները չեք պահում սառցախցիկում, ես անկեղծ չգիտեմ։ Փափուկ և քաղցր զանգված է։ Երկրորդը մեր մոտ շոկոլադե չուդն է, չուդը։ Այս մեկը սառցախցիկից չեմ հանել, հալել է։ Ոնց որ թաց կեքս լինի։ Պանրիկի չեմ նմանեցնում, ավելի քաղցր էր։ Հաջորդը մեր մոտ Երեմյանն է, գեկեցիկ ուպակովկայով։ Ներսում նույնպես գեկեցիկ։ Ես հաճախորդս ավելի շատ սենց բաների եմ ուշադրություն դարձնում։ Անում ոնց որ սաղ Դուբայից նոր վայրէջք կատարած լինեն։ Այս խիտ զանգվածով Երեմյանն ու Մարիաննան իրար շատ նման էին, մաման սա է շատ սիրում։ Եվ գնաց։ Դու, ես օրյո չեմ սիրում։ Սաղ մուգ են շոկոլադները։ Կծել եմ արդեն, բայց մի հատ է կծեմ ու ասեմ։ Սրա ներսի սպիտակը շատ նման է չոկոպայի այն սուֆլեին, ուղղակի հալած ձևով։ Համով էլ։ Ես քաղցրակերս, իմ համար շատ քաղցր է։ Առաջին տեղը զբաղեցնում է Երեմյանը 10-ից 9 իր դիզայնով և համով։ Երկրորդ տեղը